Եթե Ռուսաստանին պետք էր վանել, հանել տարածքը Շրջանից, ստեղ բնական է, դա շահ կապված է Արցախյանի նախընտրի հետ. Ուրեմն, դա ենթադրում էր, որ պետք է Արցախը նպատակաուված, հրահրել, ծրագրավորված պատերազմ, ծրագրավորված պարտություն, ինչ որ արվեց. Դրա օրինակները կան, ես դա ոչ միայն այսպես ասած եմ եզրակացությունը կառուցված է 44-օրյա պատերազմի նախորդող ժամանակատվից բուն ռազմական այսպես ասած գործողությունների ընթացքում կատարված այնպիսի քայլերից, որ Հինեսը ռեկորդի գիրկը կարելի է մեցնել, պատերազմի երրորդ օրը կանգնացնել զորահավաքը, ով մոբիլիզացիա, ով այդպես պանտես է, կամ այն երեխաներին թողել դիրքերում առանց հերթափոխի, դեսպան,